Ազգային ժողովի մեծարգո փոխնախագահ, հարգելի գործընկերներ, սիրելի հայրենակիցներ, ուր թռավ Լևոն Քոչարյանը, փոքրիկ իշխանը, խոսած փախավ, ուրեմն Լևոն Քոչարյան, եթե նեղվել ես վարչապետի խոսքերից, ձեր ողջ խմբակցությանն ուղղված ու պատիվ ունեմ ուղղված, իմացի, որ հաջորդ հարց ու պատասխանին ձեզ ավելի խիստ գնահատականներ են սպասվում, որոնք արտահայտելու են ձեր ողջ էությունը, ձեր ապրած կյանքի մասին էլ։ Ես առհասարակ այն կարծիքին եմ, որ երեխաներն իրանց ծնողների արարքների համար պատասխանատու չեն, մինչև այն պահը, երբ որ երեխաներն իրենք են հայտ ներկայացնում այդ պատասխանատվությունն իրենց վրա վերցնելու։ Ուրեմն լսի Լևոն Քոչարյան, ուշադիր լսի, ականջները ձգի ու լսի։ Այդ որ գալիս ես այդտեղ ծեծերից ես խոսում, սրան այսպես քաշ քշեցին, ինձ մեքենայի մեջ վայ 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 քաշ քշեցին, թևերս ցաված եւ այլն, կգնաս հորդ կհարցնես այդ ոնց էր ելնում, որ մարդկանց զուգարանում ծեծում էին ու էլ զուգանից դուրս չէին գալի, կգնաս հորդ կհարցնես ոնց էին մարտի 1-ին դիմահար կրակով մարդկանց սպանում փողոցներում, կգնաս հորդ կհարցնես ոնց է Հայաստանում տեղի ունեցել հոկտեմբերի 27, կգնաս հորդ կհարցնես ոնց էր Մեղրին փորձում փոխանակել Ղարաբաղի հետ, կգնաս հորդ կհարցնես ոնց էր ցեղասպանության հարցը սակարկում Թուրքիայի հետ հարաբերությունների ժամանակ, կգնաս հորդ կհարցնես, թե քո մանկության տարիքին ձեզ ինչ էին ասում մեր Հայաստանի Հանրապետության շարքային ազնիվ քաղաքացիները, ում թալանում էիք առավոտից իրիկուն։ Մի հատ էլ եկել այստեղ ժպիտով, ասում է մեզանից ապօրինի գույքեր են, դու մարդիկ կարդում է, չի ավարտվում այդ ձեր ապօրինի գույքը, արա։ Հազարավոր մարդկանց կյանքի փող եք լափել ու կերել։ Հանգստացի, պարոն Մինասյան, նստեք տեղներդ, լսեք, մի գնացեք, խոսալ գնալով չի ընդհանրապես։ Ուստեղ եկել ասում եք մենք չենք կարա խոսանք, չէ, չեք կարա խոսաք։ Ով եք դուք, որ խոսաք ընդհանրապես Հայաստանի Հանրապետությունում կոռուպցիայից, մարդու իրավունքների խախտումներից, թալանից, կառավարումից, ով եք դուք ընդհանրապես։ Ձեր կառավարումը տեսանք, հեղափոխությունից հետո մի ամիս էլ չհասցրեցիք աշխատել, ձեր ապիկարությունը տեսանք, վարչապետը հրապարակային դες դուրս է շպրտել կառավարությունից, շպրտել է դուրս ձեզ կառավարությունից։ Էդ է մեր վերջնական եւ հստակ գնահատականը ձեր կառավարման ընդհանրապես եւ ձեր էությանը։ Զզվեցրիք, թողեք արդեն իսկականից։ Ձեռ եք առել այս ժողովրդին։ Այո, ապօրինի գույքի բռնագանձման ինստիտուտը անելու համար մեզ 3, 4, 5 տարի ժամանակ է պետք գալի։ 3 տարի ժամանակ է պետք եղել։ Հիմա մտել է ընթացքի մեջ այդ ապօրինի գույքը ու հատիկ-հատիկ ամեն ինչ վերադարձվելու է այս պետությանը։ Ու հիմա այս ջղաձգված եկել եք, փորձում եք ձեր լափածը թալանածը հետ բերեք։ Սենց ինչ որ բան, փորձում են քաղաքացիական պայմանագիր խմբակցության, իշխանության ներկայացուցիչներին մեղադրել են բոլոր կերած բաներում, ինչ որ իրանք են արել։ Ով եք դուք ընդհանրապես։ Այո, վարչապետը ասել է լավ արե, էլի անելու։ Մենք էլ ենք անելու, ամբողջ ժողովրդի առաջ հրապարակային ձեր երեսը ցույց ենք տալու, ով եք դուք, ով եք եղել ընդհանրապես եւ ուր եք գնում։ Հերիք էլ է, բոլ եղավ արդեն։ Հայ քեզ բան, մի հատ այստեղ Լևոն Քոչարյանն է, գալիս է բան դեմքով մարդու իրավունքների պաշտպանի դեմքի արտահայտությամբ ելույթներ է ունենում։ Լևոն Քոչարյանը մարդու իրավունքների փոքրիկ իշխանը, լավ ասաց գործընկերուհիս։ Տղա ջան, ասեցի, բոլոր այդ հարցերիդ պատասխանները կգնաս հորդ կհարցնես։ Ինքդ քո մեջ կվերլուծես, ինչի ես եկել ստեղ, ինչպես ես օգտագործվում եւ այլն, հետո նոր խոսանք մնացածի մասին։ Վերադառնալով մարդու իրավունքների առհասարակ քննարկմանը, ընդդիմությունը ամեն մարդու հնարավոր բոլոր իրավունքները ասպատակում է ուղղակի։ Հիմա էլ ընկել են կրթվելու իրավունքի հետևից, նայեք, դաշնակները իրանց կոալիցիոն կառավարման ժամանակ օկուպացրել էին ամբողջ կրթական համակարգը, պատմության ֆակուլտետներ, դպրոցներ, պատմության գրքեր, որ թաքցնեին ժողովրդից իրենց իրական դեմքը, որ օրինակ իրանք Օսման դաշնակներ են, որ օրինակ հիմա իրանք Օսման դաշնակների հետնորդներն են, եկել են ստեղ ավարտին հասցնեն, ըստ էության, ուրեմն դավադիր, հələ հանգստացի դու մի հատ, Թադևոս Ավետիսյան կամ Ավետիս Թադևոսյան, հանգստացեք ու իմ ելույթի ժամանակ ընդհանրապես տեղից չխոսաք։ Չափերի մասին գնահատականը տվեք ձեր չափերը ցույց կտամ հեսա ես քեզ։ Անցնելով առաջ, հնարավոր բոլոր իրավունքները սենց փորձում են ոտնահարեն։ Կրթվելուց խոսում ես, գալիս ասում են, խանգարեց էս Թադևոս Ավետիսյանը, միտքս կտրվեց։ Հա, օկուպացրել էին ողջ, ուրեմն կրթական ոլորտը, որ իրանց էս դավադիր, դավաճան դեմքը թաքցնեն ժողովրդից, որ դրա քողի տակ, ուրեմն իրանց քաղաքական նպատակներ իրականացնեն, կրթեն սերունդ, որը չի գալու իրանց հետևից, որովհետև չգիտի իրանք ինչ են արել։ Մենք եկել ենք, ասում ենք իրանք ինչ են արել, պատմության դասագրքերում գրելու ենք հայ ժողովրդի պատմության բոլոր դրվագները, որին որ պետք է հայ ժողովուրդը ծանոթ լինի, որպեսզի մենք ելնենք ուրեմն իրական փաստերից եւ ապրենք եւ մեր ապագան կառուցենք իրողությունների վրա։ Իրական Հայաստան կառուցենք, այո, սիրելի գործընկերներ։ Մյուս իրավունքը, որ ասպատակում են ուրեմն այս ընդդիմադիրները, օրինակ, խոսքի ազատությանն է, խոսքի ազատությունն է եւ լրագրողների իրավունքներն առհասարակ։ Մի հատ թթու բառ ասես լրագրողներին, վայ, կգան պլակատներով ստեղ կկապեն։ Ամենայն հարգանքով բոլորիդ նկատմամբ, սիրելի գործընկերներ, ես էլ եմ լրագրող եղել։ Մի հատ թթու բառ ասեն, գիտես ինչ կանեն, էլ չեմ պատկերացնում, նյութեր կգրվեն, էլ չեմ ասում ինչ վերնագրերով եւ այլն եւ այդպես շարունակ, բայց որ օրինակ ընդդիմադիր պատգամավորը գալիս է ասում է, որ լավ լրագրող լինեիք, կներեք այս ժողովրդական խոսքից, լավ լրագրող լինեիք, դուք էլ 4 հատ տուն կունենայիք։ Այսինքն, էս ինչ ես ասում։ Տիկին Թագուհի Թովմասյան, հարգելի լրագրողներ, դուք նորմալ եք ընկալում ես, հարցեր չունեք Թագուհի Թովմասյանին դուք ընդհանրապես։ Դուք լավ լրագրող չեք։ Ես կարծում եմ, որ դուք լավ լրագրող եք։ 3-4 հատ տուն ունեք Երևանի կենտրոնում, հա՞։ Օրինակ Տիկին Խամոյանը ունի, բան չունի մյուս ընդդիմադիր նախկին լրագրողը ասելու Թագուհի Թովմասյանին։ Տիկին Թովմասյան, այդ ինչ ծառայությունների դիմաց եք 3-4 հատ տուն առել Երևանի կենտրոնում, մի հատ էլ երեսով եք տալիս այն լրագրողներին, ովքեր 3-4 հատ տուն չունեն։ Այ քեզ բան։ Էսա ձեր պատկերացումն առհասարակ մարդկային փոխհարաբերությունների, աշխատանքային փոխհարաբերությունների, ձեր խմբագրության լրագրողները ձեր ստրուկներն են։ Հա? Լավ լրագրողներ են ձեր խմբագրության լրագրողները։ Մարդա 4 հատ տուն առել եք իրանց համար, նենց փող տվել եք իրանց, որ մարդա 4, այս ինչեր եք խոսում ընդհանրապես։ Եվ պարոն Եղոյանը շատ ճիշտ է ասում, լրագրողական լրատվամիջոցների հաշվետվություններ կան, հələ մի հատ հրապարակեք, տեսնենք այդ որտեղից ձեզ այդ գումարները։ Եվ ես պետական կառույցներին նաև կոչ եմ անում եւ պահանջում եմ բացել ուրեմն լրատվամիջոցների մասին օրենսդրությունը ու կարդալ եւ հասկանալ, որ եթե կան լրատվամիջոցներ, որոնք հաշվետվություն չեն ներկայացրել, նրանք կարող են նաև չհավատարմագրել այդ լրագրողներին։ Հարգելի պետական կառույցի համապատասխան բաժինների գործընկերներ, հետևեք օրենքի տառին եւ պահանջին, խնդրում եմ։ Եվ սիրելի լրատվամիջոցներ, մեր հանրությանը ասեք, ձեր եկամուտները որտեղից են, ինչ են եւ այլն եւ այդպես շարունակ։ Եվ առհասարակ ընդդիմությունը իր ամբողջ փողերը լցրել է լրատվական դաշտ, լրատվական դաշտը լցրել է լրագրության հետ կապ չունեցող մարդկանցով ու փակել է դուռը այն մարդկանց համար, ովքեր ուզում են գալ եւ զբաղվել ռեալ լրագրությամբ, օգուտ տան այս պետությանը, բուֆեր լինեն քաղաքացիների եւ իշխանության միջեւ։ Բան չունեք, բա հարգելի լրագրողներ, այս մասով ասելու ընդդիմադիր գործընկերներին, ովքեր ղեկավարում են մի շարք լրատվականներ, թե մենակ մեզ պետք է գաք ինչ-որ սենց խառը խաչաձև հարցեր տաք, երբ որ մի ամիտ մեկն ու մեկս մի ավել պակաս բառ կասի կամ հղում կանի ձեր սիրելի տերտերների ասած բառերի վրա։ Մի հատ կարող է գաք էթիկայի հանձնաժողովի պահանջով մեզ դիմում գրեք, որ Թագուհի Թովմասյանի վերաբերյալ էթիկայի հանձնաժողով ստեղծվի, հա՞։ Թե դրանից ավելի քիչ եք նեղվել։ Եվ կարծում եմ այստեղ էլ, այսինքն մարդկանց իմ ընկալմամբ ընդդիմադիրները բոլոր լրագրողներին գերեվարել են առհասարակ եւ հիմա լրագրողներից ուղղակի ձայն չենք լսում։